Բարև։ Թանգարանում շարքը այսօր պատմելու է պատկառելի տարիքով Գեղեցկուհի Երևանի մասին։ Երևանի պատմության թանգարանում ենք։ Բարի գալուստ Երևանի պատմության թանգարան։ Պետք է ասեմ, որ Երևան քաղաքի պատմության թանգարանը մեր մայրաքաղաքի յուրատեսակ այցեքարտն է, որովհետև այցելելով թանգարան, այցելուն ծանոթանում է Երևանի պատմությանը հնագույն ժամանակներից սկսած մինչև մեր օրերը։ Ըստ ժամանակագրական կառուցվածքի թանգարանը ունի 3 սրահ, որտեղ որոնցից մեկում ներկայացում է Երևանը հնագույն ժամանակներից մինչև մեր հնագույն ժամանակներից մինչև ուշմիջնադար։ Այդտեղ այցելուն ծանոթանում է, որ Երևանի տարածքը այն մարդկության բնորաններից մեկն է եղել, ինչի մասին վկայում է Երևանյան քարայրից հայտնաբերված նյութերը, դրանք թվագրվում են մեզանից 800-ից 500 հազար տարվա պատմությամբ։ Այդ նյութերը վկայում են, որ այստեղ մարդը ապրել է դեռևս 500 դարի ժամանակներից, և հետո տարբեր դարաշրջաններում արդեն ձևավորվել է Homo sapiens-ը, և Երևանի տարածքը դարձել է աշխարհի այն եզակի և այսպես բնակեցված վայրերից մեկը, որտեղ սկսել է մարդկությունը իր պատմությունը։ Դրա մասին վկայում են հայտնաբերված նյութերը, որոնցից կարելի է նշել մոտ 800 000 տարվա պատմություն ունեցող քարե հատիճը, որը հենց Երևանյան քարայրից է հայտնաբերվել։ Ուրեմն պետք է ասեմ, որ այդպիսի քարայրներ, որտեղ մարդիկ բնակվել են քարեդարում, հայտնաբերվել են նաև Հրազդան գետի մյուս ափերին։ Ցուցասրահում ներկայացվում են նաև Երևանի պատմության հաջորդ ժամանակաշրջանը, Շենգավիթի քաղաքագիրտ բնակավայրը, որը թվագրվում է 6000 տարվա պատմությամբ։ Այդտեղ ցուցադրվող խեցեղեն առարկաները զարմացնում են իրենց կատարելությամբ, պատրաստման տեխնիկայով և կատարելությամբ, և դրանք ձեռքը վերցնում ես ձեռքը, տեսնում ես, որքան թեթև և ինչքան հետաքրքիր զարդանախշերով են զարդարված, ինչը վկայում է տվյալ ժամանակաշրջանը մարդու գեղագիտական պատկերացումների և ճաշակի մասին, և այժմ էլ մենք այսպես մեծ սիրով դրանք կարող էինք օգտագործել մեր կենցաղում։ Այնուհետև մենք ներկայացնում ենք 4-ից 3-րդ հազարամյակներին պատկանող առարկաները և բնականաբար ուրաշտական ժամանակաշրջանը, և Երևանը արդեն ունեցավ իր քարե անձնագիրը, շնորհիվ արգիշտի արքայի, և այդ քարե անձնագիրը նույնպես այն եզակի ցուցանմուշներից է, որ այսօր շատ մայրաքաղաքներ, էլ չեմ ասում քաղաքներ, չունեն։ Բավականին մեծ տեղ է գրավում ցուցասրահում ուրաշտական շրջանի պատմությունը, և միջնադարյան Երևանը ներկայացնում ենք արդեն Մանրակերտով, որի վրա պատկերված են Երևանի հին Երևանի փողոցները, թաղերը, բնակավայրերը, որոնցից մի մասը այսօր պահպանված է, մի մասը արդեն անցել է պատմության գիրկը։ Մակետի վրա մեր թանգարանը հետաքրքիր տեխնոլոգիական լուծումների շնորհիվ ներկայացնում է նաև հին Երևանի անցուդարձ ծրագիրը, և այցելուի աչքի առաջ մի ակնթարթում կարծես կենթանանում է մակետը, շարժվում են մեքենաները, քայլում են մարդիկ, հնչում են եկեղեցիների զանգերը և այլն, այսինքն այցելուն միայն մակետի շնորհիվ ծանոթանում է հին Երևանի կենցաղին, կյանքին։ Սրահի վերջում այցելուն տեսնում է Պողոս Պետրոս եկեղեցուց մնացած որմնանկարները, որոնցից մեկը ծաղկաշղթայի տեսքով է, իսկ մյուսը ներկայացնում է Բարդովլոմեոս Առաքյալին, և դրանք, քանի որ եկեղեցին 1937 թվականին արդեն քանդվել էր, դրանք իրենցից պատմական մեծ արժեք են ներկայացնում։ Հաջորդ ծրահում ներկայացվում է Երևանի 19-րդ դարի պատմությունը, որն սկսվում է 1826-ից 28 թվականների ռուս-պարսկական պատերազմներով։ Այդ ժամանակաշրջանում դեռևս լուսանկարչության գյուտը չէր եղել, և յուրաքանչյուր պատմական իրադարձություն վավերագրվում էր գծագրող նկարչի կողմից, ինչպիսին եղել է Վլադիմիր Մաշկովը, որը այդ ժամանակ ուղեկցում էր ռուսական զորքին և վավերացնում էր պատմական իրադարձությունները, ռազմաճակատում տեղի ունեցող իրադարձությունները, և նրա այդ գծանկարների շարքում շատ արժեքավոր է Երևանի բերդի գրավումը
գծանկարը, որտեղ պատկերված է ինչպես են հայ կամավորականները եւ ռուսական զորքերը ազատագրում Երևանի բերդը, որը տեղի է ունեցել 1827 թվականի հոկտեմբերի 1-ին։ Ցուցասրահում կարող եք ծանոթանալ նաեւ պատերազմի այդ պատերազմի ընթացքում օգտագործված զենքերին, տարբեր զենքերին եւ Երևանի բերդի հատակագծին։ Ընդ որում պետք է նշել, որ Երևանի բերդը այն ժամանակ հանդիսանում էր ռազմավարական կենտրոն Արևելյան Հայաստանում եւ երբ այն գրավում էր, համարվում էր, որ արդեն Արևելյան Հայաստանը այդ երկրի վերահսկողության ներքո է եւ 1827 թվականին բերդը ազատագրելուց հետո Արևելյան Հայաստանն ամբողջությամբ անցնում է ռուսական պետության վերահսկողության ներքո։ Սրահում ցուցադրվում են նաև 19-րդ դարի Երևանի կենցաղին վերաբերվող առարկաներ, նաև 19-րդ դարի Երևանի ցու բնակարանի ներքնատեսքը, ննջասենյակը եւ հյուրասենյակը բնորոշ կահույքով եւ սպասքով։ Ներկայացվում է նաև 19-րդ դարի Երևանյան փողոց շատ հետաքրքիր կամարաշարով, իսկ ցուցադրվող հավաքածուի զարդը կազմում է 19-րդ դարի վերջի 20-րդ դարի սկզբների հարսանեկան զգեստը, որը հակնում էին երևանցի հարսները հարսանեկի ժամանակ։ Պետք է ասեմ, որ այն եզակի ցուցանմուշ է, ոչ մի թանգարանում չկա նման տարած, եւ մի հետաքրքիր այսպես դեպքիշ եմ, տարիներ առաջ մենք կազմակերպեցինք ցուցահանդես հարսանեկան աքսեսուարների նվիրված եւ սրահի մեծ այրում ցուցադրում էին 19-րդ դարի հարսանեկան զգեստը, մյուս այրում գեր ժամանակագից հարսանեկան զգեստը, եւ հարցումների արդյունքում պարզեցինք, որ օրիորդների շատերը իրենց հարսանեկի ժամանակ կուզենային հագնել հենց 19-րդ դարի բնորոշ այդ հարսանեկան զգեստը, որը իր ներփությամբ եւ կատարելությամբ աչքի է շոյում պարզապես։ Այնուհետև մենք տեղափոխվում ենք թանգարանի երրորդ ցուցասրահը, որտեղ ժամանակագրական սկզբունքի եւ թեմատիկ սկզբունքի միախառնում է։ Ցուցադրությունը կազմված է թեմատիկ եւ ժամանակագրական սկզբունքով միաժամանակ։ Այստեղ ցուցադրվում են Երևանի հին հատակագծերը, որոնցից պետք է նշել 17-րդ դարի ֆրանսիացի ճանապարհորդներ Շարդենի եւ Դավիրների հատակագծերը, որոնք յուրովի են ներկայացնում Երևանը, Երևանի բերդի տարբեր հատակագծեր, ինչպես նաև ցուցադրում ենք 1924 թվականին Ալեքսանդր Թամանյանի ստորագրությամբ Երևանի գլխավոր հատակագծերը։ Ընդ որում կուզենայի նշել նաև Երևանի հին ջերմաչափի մասին, որը հրապարակում է տեղադրված եղել, ներկայիս հրապարակում, եւ այդ ջերմաչափը աշխատում է ոչ թե սնդիկով, այլ սպիրտով, եւ ճիշտ ջերմաստիճանը ցույց տալիս սրահում։ Հետաքրքիր ցուցանմուշներից են նաև Երևանի ժամացույցը, որը մինչև կառավարության նոր շենքի կառուցումը եւ նոր ժամացույցի տեղադրումը Երևանում Թիֆլիսից բերվել է ժամացույց, որը դրված էր Երևանի ներկայիս հրապարակի ոստիկանական շենքի ճակատային հատվածում, սակայն տեղափոխության ժամանակ ժամացույցի դիմահայաց ապակին կոտրվում է, եւ քանի որ ապակին այլևս չկար, ագրավները նստում էին սլակների վրա եւ ժամը խախտվում էր, հետեւաբար Երևանում այդ ժամանակ շրջանում հնարավոր չէր, որ ժամադրվածները ճիշտ ժամին միմյանց հանդիպեին։ Որպեսզի այդ հարցը լուծվեր, հատուկ պահակ էին կանգնեցնում ժամացույցի տակ, որը կրակում էր թռչուններին, վախեցնում եւ նրանք ազատ էին թողնում սլակները։ Այսպիսի հետաքրքիր պատմություն է կապված Երևանի հին ժամացույցի հետ։ Ինձ համար, քանի որ ցուցադրության հենց սկզբից մինչև վերջ ես եմ մասնակիցն եմ եղել, դա հիմա դժվարանում եմ ասել, բայց որ ես ինքս ազգագրագետ եմ, ազգաբան եմ, եւ բնականաբար ավելի շատ 19-րդ դարի Երևանի պատմությունն է ինձ համար այսպես հոգեհարազատ, բայց միևնույնն է, այսպես բոլոր սրահներում կան առարկաներ, որոնք շատ, շատ այսպես հոգեհարազատ ու գրավիչ են։ Մենք ամեն ինչը թանգարանային այսպես սիրով ենք կազմել ցուցադրությունը, եւ կարծում եմ դա երևում է արդեն թանգարան այցելողի այսպես վերաբերմունքից։ Բազմաթիվ անգամ մենք հարցումներ ենք կատարել մեր տպավորությունների գրքում, այցելուները շատ ջերմ այսպես տպավորություններ են գրում, եւ մի հետաքրքիր բան էլ ասեմ, դպրոցական երեխաները սովորաբար
այսպես մտածում եմ որ թանգարանը այսպես քարացած ձանձրալի մի վայր պետք է լինի բայց մեր կրթական ծրագրերի եւ էքսկուրսավարների հրաշալի այսպես ջերմ աշխատանքի շնորհիվ հաճախ չեն ուզում թանգարանից հեռանալ այստեղ իրեն շատ լավ են զգում իսկ դա շատ կարևոր է որ այդ ջերմությունը իրենց փոխանցվում է կարծում եմ յուրաքանչյուրս իր շրջում Երևանի յուրովի է վերաբերում ես ինձ համար իհարկե թանգարանը իշտեղն ունի բայց ես Երևանը ուղակի սիրում եմ առանց որևէ բանի սիրում եմ մեր փողոցները մեր Երևանյան աշունը մեր Երևանը որը հավերժ մերներին է Պատերազմի օրերին մենք Արցախցի երեխաներին փորձեցինք մի քանի անգամ բերել մեր թանգարան եւ այսպես հետաքրքիր խաղ էքսկուրսիաներով իրենց ծանոթացնել Երևանի պատմությանը մի փոքր էլ պատերազմի այդ արհավիրքից շեղել բացի այդ թանգարանը այցելեց նաեւ զինվորների վերականգնողական կենտրոն մեր հերոս զինվորների հետ ծրագիր իրականացնելով ներկայացրեց Երևանի պատմությունը իրենց մեր հրատարակություններից քեշ նվիրեցինք եւ ուզում եմ ասել որ թանգարանը նաեւ հրատարակչական կարևոր գործունեություն է ծավալում որտեղ ոչ միայն Երևանի պատմությունն ենք մենք բարբերաբար ներկայացնում այլև գիտաժողովներ են գրավիրում եւ այդ գիտաժողովների ընթացքում Երևանի պատմության այս կամ այն չբացահայտված էջերը նորովի ներկայացնում ենք հանրությանը ընդ որում դրանք թարգմանվում են անգլերեն եւ ռուսերեն լեզուներով որպեսի ոչ միայն հայ հասարակությունը ծանոթ լինի մեր քաղաքի պատմությանը, այլև օտարազգիները կարողանան ճիշտ գնահատականներ տալ։ Այսօր մեր թշնամի երկիրը անընդհատ ոտնձգություն է կատարում մեր մայրաքաղաքի հանդեպ, նույնպես այն համարելով իրենը, մոռանալով, որ Երևանում դեռ 19-րդ դարի թվագրության բոլոր թվագրողները քաղաքի բնակչության երբեք ադրբեջանցի էթնոնիմը չեն օգտագործել, այլ Երևանում ապրել են թաթարներ, որոնք ժամանակին հետո տեղափոխվել են կովկասյան թաթարները եւ ադրբեջանցի էթնոնիմ գոյություն չի ունեցել, բնականաբար նաեւ չէր կարող, եթե գոյություն չի ունեցել այդպիսի ազգ, չէր կարող նաեւ Երևանը իրենցը լինել։ Եվ շատ ցավալի է, որ մեր հարևան երկիրը փորձում է իր սեփական պատմությունը թողած, փոխարեն իր սեփական պատմությունը ստեղծի, փորձում է մեր երկրի հանդեպ, մեր մայրաքաղաքի հանդեպ ոտնձգություններ անել, եւ իզուր չէ, որ զրույցի սկզբում ես ներկայացրեցի Երևանի պատմությունը, որ ժամանակաշրջանից է սկսում։ Այսինքն Երևանի տարածքը եղել է մարդկության բնորաններից մեկը, եւ Երևանի պատմությունը, եթե այսպես շատ գլոբալ նայենք, սկսվում է մեզանից 500 000 տարի առաջ, որի մասին վկայում են հայտնաբերված քարի հատիճները, եւ այդ բնակավայրերից մեկը, այն 800 000 տարվա պատմություն ունեցող, հենց այսօրվա Երևանի տարածքում է։ Դա Երևանյան լճի ափին գտնվող Երևանյան քարայրն է, ինչպես նաեւ Հրազդան գետի ափին գտնվող քարայրները։ Այնուհետև ամբողջ քաղաքակերտության աշխարհին հայտնի է Շենգավիթ բնակավայրը, որը դարձյալ Երևանի տարածքում է եւ ընդհանրապես որևէ կապ չունի ադրբեջանական էթնոս կոչվողի հետ եւ այսօր այն Երևանի որպես քաղաքակիր բնակավայրերից մեր կարևոր հնագիտական օջախներից մեկն է եւ ընդհանրապես եթե նայում ենք այո ուր էին նրանք երբ այս ամենը տեղի էր ունենում երբ արգիշտի արքան կառուցում էր Երևանը եւ ուր էին նրանք երբ արդեն 19-րդ դարը մինչեւ իրենց մասին որևէ այսպես հիշատակություն չկա նույնիսկ ոչ միայն տեղական այլև օտար աղբյուրներում իսկ հայայի հայերի եւ Հայաստանի մասին վկայում են բազմաթիվ քարտեզներ ընդ որում ոչ հայ հեղինակների այլ օտար աղբյուրները որոնք անընդհատ խոսում են մեր տարածքում ապրող հայերի եւ Երևանի մասին շատ ցավալի է որ դրամական մեծ աջակցություն ստանալով աշխարհում եւ գուցե իրենց մոտ նաեւ իրենց մոտ
տարբեր ինստիտուտներ աշխատում են իրենց պատմությունը կեղծելու եւ այլ ժողովուրդների պատմությունը գողանալու համար։ Մեր թանգարանը իր հնարավորության սահմաններում կայքում ճշգրիտ ներկայացնում է Երևանի պատմությունը։ Երևանը իրապես ինչպիսին է եղել, ինչ ժողովուրդ է այստեղ ապրել եւ ինչ պատմություն տարբեր պատմական դարաշրջաններում ինչպիսին է եղել Երևանը։ Մեր թանգարանի գիտական ցուցադրության նպատակն է ներկայացնել Երևանի իրական պատմությունը, եւ այդ իրական պատմությունը մենք սկսում ենք հազարամյակների խորքից, հասցնելով մինչեւ մեր օրերը, եւ որևէ ոտնձգություն այլ երկրի ու այլ ժողովրդի պատմությունը գողանալու հետ կապված մենք չենք իրականացնում։ Տարբեր աշխարհի տարբեր երկրներից եկող այցելուները այստեղ իսկապես տեսնում են ինչպիսին է եղել Երևանը 100 հազարավոր տարիներ առաջ, եւ ցավալի է, որ հարևան երկրում անընդհատ ոտնձգություն են կատարում, անգամ մեր թանգարանի Facebook-յան էջն են վերջերս կոտրել, որտեղ մենք ընդամենը ներկայացնում էինք մեր գործունեությունը, սակայն պիտի ասեմ, որ դա ինչքան էլ փորձեն աղավաղել մեր պատմությունը սեփականաշնորել, դա իրենց չի հաջողվելու, որտեղ գործում է կայքը, որտեղ երեք լեզվով մենք ներկայացնում ենք Երևանի պատմության ամենակարևոր ժամանակաշրջանները, եւ նույնիսկ չենք ժխտում, իմաստել չենք տեսնում ժխտելու իրենց պարտադրված ներկայությունը, եւ մենք ներկայացնում ենք իրականը, ոչ թե կեղծը, եւ համոզված եմ, որ բազմահազար այցելուները, որոնք մեր կայքից օգտվում են, ծանոթանում են Երևանի իրական պատմությանը, եւ իրենց համար արդեն կարող են վերլուծություններ կատարել կեղծի ու իրականի միջեւ։ Ինչն է հետաքրքիր, որ արդեն մի քանի տարի է, որ նրանք մեր կայք հատկապես, երբ որ վերլուծության ենք ենթարկում կայքի այցելուներին, տեսնում ենք, որ Թուրքիայից եւ Ադրբեջանից բավականին շատ են այցելությունները, եւ դա նրա համար չէ, որ ինչպես հասկանում ենք, նրա համար չէ, որ իրենք սիրում են Երևանը եւ ուզում են Երևանի պատմությանը տեղյակ լինել, այլ փորձում են երևի իրենց հսկայական ռեսուրսներն օգտագործելով դրանք աղավաղել։ Մենք էլ մեր հնարավորության սահմաններում կայքի միջոցով աշխարհին, ընդվորում ասեմ, աշխարհի ամենատարբեր երկրներից այցելում են կայք, եւ հուսով եմ, որ նրանք կկարողանան կեղծը տարբերել իրականից։ Բացի այդ, աշխարհի տարբեր երկրներից այցելում են թանգարան, եւ իրենք շատ մեծ հետաքրքրությամբ դիտում են եւ ծանոթանում են մեր պատմությանը, բնականաբար դուրս չտալով այդ կեղծարարություններին։ Եվ մեր թանգարանի առաքելությունը հենց դա է՝ պահպանել մեր մշակույթը, Երևանի պատմությունը, եւ դրանք փոխանցել սերունդներին, որովհետեւ Երևանը երբեք չի կարող լինել այլ երկրինը, առավել եւս չեմ ուզում ասել անունը տալ, չի կարող լինել այլ երկրինը, Երևանը միշտ եղել ու մնալու է Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքը, եւ մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի երբեւե որևէ ոտնձգություն կլինի մշակութային, կլինի պատմական մեր մայրաքաղաքի հանդեպ չկատարվի։ Աշխարհի ամենահին քաղաքներից էլ հնամենի է Երևանը, մայրաքաղաքը մեծ սիրտ ունի։ Արցախյան 44-օրյա պատերազմի օրերին Երևանը հյուրընկալեց եւ հոգ տարավ հազարավոր արցախցիների համար, իսկ երևանցի տղաների սխրանքը ապտակ է թշնամուն, որ պատմությունը խեղաթյուրել անկարելի է, իսկ հայոց ընթացքը անկասելի։